20-րդ տարելից է, անցնող տարիների ընթացքում ձեր կարծիքով բավարար էին այն արվածը, որպեսի աղետի գոտի հասկացողությունը իսպար վերանա։ Ոչ։ Ինչ է պետք անել եւ ինչում է թերածել իշխանությունը։ Աշխատատեղերի ստեղծմամբ ես երեկին բյուլետի մեջ շատ հստակ ասացի, որ խորհրդային միության ժամանակահատվածում 1926 թվականին, երբ որ եւս մեծ երկրաշարժ եղավ Ալեքսանդրապոլում, Լենինականում, այն ժամանակվա, ուրեմն խորհրդային միությունը առաջին աշխատատեղերը ստեղծեց, որ հետո գյումրեցիները հնարավորություն ունենային իրենք իրենց ցերկով, իրենց տունը, իրենց քաղաքը կառուցեին եւ ստացվեց դա։ Աշխատատեղերի ստեղծում, որ 30 տարի հավանական է գյուղեր կան, որ ավելի շատ աշխատատեղեր ունեն, քան այսօր Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը։ 1900-ական, 1915 թվականին Եղերնի ժամանակահատվածում ավելի շատ աշխատատեղեր կար Ալեքսանդրապոլում, քան 21-րդ դարում։ Եվ ինչ է ստացվում, ինչքան էլ բնակարան կառուցի, մարդը մի շաբաթ հետո սովամա է լինելու եւ այդ բնակարան արագ վաճառելու է ու թողնելու, հեռանալու է, որը հիմա տեղի է ունենում, եւ ցավում են, որ այդպես է վիճակը, բայց գիտեք, ես օրինակ կողմնակից եմ, ոչ թե Երևանում 150 միլիոնանոց թաղամաս կառուցեն հիմա, այս պահի դրությամբ ծրագիր այդպեսին է, այլ եղածը պահպանեն, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան հուշարձան չկա, ոնց որ Գյումրի քաղաքում 1700 հուշարձաններ կա, հնությունը պահպանված, այդ դրանք պետք է վերականգնվի։ Իսկ ինչ մենում է Երևան եւ ՏԲ-ի Գյումրի տանող հատվածը, մոտավորապես հիմա, որ այս ճանապարհը կառուցվում է, կես ժամ հետո տուրիստները կլինեն Գյումրի քաղաքում։ Ես դրան եմ կողմնակից եմ, որ Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքը, որին մենք շատ սիրում ենք, որ մեր մայրաքաղաքն է, որ այդքան չուրջացում են, որ ասում են մարզերի համամասնորեն զարգանալ, երկրի զարգացման հետ կապված, որ մարզերն էլ պետք է համամասնորեն մայրաքաղաքի հետ զարգանան, ցավում են, որ այդպես չի, 85 միլիարդ Երևանի բյուջեն է, եւ սեփական եկամուտները եւ պետական հատկացումները, Գյումրիի բյուջեն 3 միլիարդ է, հավանական է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներն ու գյուղերը միասին 50 միլիարդից ավել գումար չի կազմում, եւ պատկերացնում եք, որ մենք ինչ ենք անում։ Մենք անում ենք մի բան, որ Երևանը մեծացնում ենք ու մեծացնում ենք, ինչքան պիտի մեծացնենք Երևանը։ Հրեաները շատ կասեի, որ խելացի ազգ են, ոչ թե միայն այդպես է, եւ 350 հազարանոց մայրաքաղաք են ստեղծել։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Ուզում ենք, որ նորից մեծանա մայրաքաղաք հանրապետություն լինի։ Մի խոսքով, այսպես աշխատատեղերի ստեղծում։